Հայաստանի մասնակցությունը մանկական Եվրատեսիլում։ Հայաստանը մանկական Եվրատեսիլին է մասնակցել 2007 թվականից։ Հայաստանը ունի տպավորիչ արդյունքներ մանկական Եվրատեսիլում։ Իր մասնակցություններից ոչ մեկում երբեք լավագույն տասնյակից դուրս չի գտնվել։ Զբաղեցրել է հինգերորդ տեղը մեկ անգամ, իններորդ, ութերորդ, վեցերորդ տեղը երկու անգամ, երրորդ տեղը երեք անգամ, երկրորդ տեղը հինգ անգամ և հաղթանակ է տարել կրկին երկու անգամ։ Մեր առաջին հաղթանակը գրանցվել է 2010 թվականին Վլադիմիր Արզումանյանի «Մամա» երգի շնորհիվ, որը մեկ միավորով գերազանցել է երկրորդ տեղը զբաղեցրած Ռուսաստանին և գրավել գավաթը։ Երկրորդ հաղթանակը գրանցվել է 2021 թվականին, երբ Մալենան հաղթել է իր սուպեր սքանչելի պարային փոփ «Քամի քամի» երգով։ Հեռարձակող Arm TV-ն երկու անգամ հյուրընկալել է մրցույթը մայրաքաղաք Երևանում՝ 2011 և 2022 թվականներին։ Երկրորդ անգամ Հայաստանի Եվրատեսիլ երգի մրցույթի մասնակից Ռոզալինը կատարել է իր վիրուսային սենսացիա «Սնափ» երգը ընդմիջման ժամանակ։